Հանդիպմանը։ Ինչ քնա։ Վերեցեք չկալի։ Արկելված։ Կանգնած մարդուն, բրթում է ձեր գործընկեր։ Ձեզ ինչ ձեր ենք հանգապում։ Մենք ասացի։ Եղբայր, դու ինչ ես նորա։ Ո՞վ է ասում, որ դու մեզ ցույց չեք տալու։ Կառավարությունում հավատարմագրված լրագրողներ են ասին։ Ո՞վ է դուք իրավունք չունեք միջամտել լրագրողների աշխատանքի խոչընդոտ։ Մենք հավատարմագրված լրագրող ենք կառավարությունում, և մենք իրավունք ունենք Ինչու եք խոչընդոտում լրագրողների աշխատանքը։ Ես Արգելիս, հատուկ պահպանող տարածքը ներողություն եմ խնդրում։ Բայց մենք այս տարածքում Արգելիս, ես ունակ եմ ձեզանից մեկին լսելու, մեկին պատասխանելու։ Հատուկ պահպանող տարածքը, եթե հատուկ պահպանող տարածքից թույլատրեն ձեր մուտքը ներս, մենք ձեզ չենք խոչընդոտի, եւ առավել եւս մենք ձեզ չենք խոչընդոտում։ Մենք հանրային վայրում ենք, փորձում ենք մոտենալ կառավարության աշխատակցին եւ հարց ուզում ենք։ Արգելիս, կառավարության աշխատակցին մոտեցեք սահմանված տեղում։ Մենք հավատարմագրված լրագրողներ ենք։ Այս պահին դրությամբ դուք որոշեցիք, որ սա հատուկ պահպանող տարածք է եւ մենք իրավունք ունենք։ Արգելիս, մենք չենք որոշել։ Դա որոշված է եղել։ Ցույց տվեք։ Օրենքը ցույց տվեք։ Դուք տեղյակ չեք, ի՞նչ է։ Արգելիս, դուք տեղյակ չեք։ Տեղյակ չեք, որ հատուկ պահպանող տարածք է։ Արգելիս, դիմեք ոստիկանության լրատվական բաժին, բոլոր ձեր հարցերին կպատասխանեմ։ Ես լավ եմ տեսնում։ Արգելիս, ասում եմ, դիմեք ոստիկանության լրատվական, ձեր բոլոր հարցերին կետերով կպատասխանեմ։ Հաստորեն ոստիկանության ծառայողը ոստիկանության մասին օրենքից լավատեղյակ չեն, ցանրապես տեղյակ չէ։ Դուք եք գրում եւ հանգարում։ Որ օրենքով էիք խանգարում լրագրողի աշխատանքին։ Ես ծառայությունը։ Ձեր ծառայությունը լրագրողի խանգարելն է։ Ո՞վ է ձեզ Բաբայանն է հրահանգել, որ լրագրողներին ցույց տակ մոտենան։ Զորքերի հրամանատարն է հրահանգել։ Մեկնաբան եք, չեք ամաչում։ Ինչի՞ եք հրում։ Չէ, ես չեմ ամաչում։ Չեք ամաչում։ Ես կատարում եմ։ Ո՞ն է ձեր ծառայությունը։ Հասարակական կարգը ապահովելը, ճիշտ է։ Ո՞վ է խախտել այստեղ հասարակական կարգը։ Որ օրենքի համաձայն եք դուք հրում լրագրողին։ Կարո՞ղ եք մեկնաբանել։ Չէ, չեք կարող։ Որտեղից կարողանաք։ Գոնե օրենքից տեղյակ եք։ Կարո՞ղ եք մեկնաբանել, ո՞ն է այն օրենքը, որով դուք կարող եք լրագրողին հրել։ Ես տեսնում եմ, որ դուք ամաչում եք։ Ձեր աչքերից էլ երևում է, որ դուք ամաչում եք։